Արի ջան, բարև։ Այդ հողատու հերետիկոսին ուզում եմ իրա փրկության միակ ճանապարհը ասեմ։ Հույս ունեմ փոխանցելով կհասնի իրան։ Պատկերացնում եք, այդ հողատու հերետիկոսը վերջում գնում չոքում ա վեհափառի առաջ ու ասում ա. «Վեհափառ տեր, էս ամեն ինչը ես գիտակցված եմ արել։ Հայ ժողովուրդ, էս ամեն ինչը ես գիտակցված եմ արել, որպեսզի բացահայտեմ ձեր մեջ չի եղած դավաճաններին ու տականքներին։ Ես խոստովանում եմ իմ մեղքերը, բայց ես արել եմ հանուն Հայաստանի, որպեսզի դուք ձեր աչքով տեսնեք, բացահայտվեն, ջրի երես դուրս գան բոլոր անցեղ սրիկա շները, բոլոր դավաճան անհավատ բճերը եւ մնացած բաշի բոզուկները։ Էս էդ արեցի, ավարտեցի, խոստովանում եմ, ընդունում եմ իմ մեղքերը»։ Համ էդ իրա կողքի հավաքված, ուրեմն իրան էլ դե պարզ ա, չէ, դավաճանելու են, հենց ընկավ։ Համ սաղին փուռը կտա, համ էլ հույս կա, որ ինքը փրկվի։ Պատկերացնում եք, տենց բան անի։ Այդ միակ փրկությունն ա, ուրիշ փրկություն չկա։